Մայիսի 9-ը երկրորդ համաշխարհային պատերազմում նացիստական Գերմանիայի դեմ խորհրդային միության տարած հաղթանակի օրն է։ Միգուցե չանդրադառնայի այս թեմային, եթե այսօր բազմիցս չհանդիպեի մի շարք տարօրինակ կարծիքների, թե մենք ինչ կապ ունենք այս ամեն ինչի հետ, սա ինչ մեր հաղթանակն է, դա մեր պատերազմը չէր, անկապ հայտնվել էինք այդ պատերազմում, հիմա ինչի ենք սա մերը համարում և ինչու ենք տոնում և այլն։ Մինչ այս հարցերին անդրադառնալը, ուզում եմ վերապատմել մի պատմություն, որը կարդացել եմ դատերագետ, գրականագետ Ռուբեն Զարյանի հուշերում։ Նա հուշը վերնագրել է զոհված բանաստեղծի այրին։ Զարյանը պատմում է, որ մի օր իր մոտ հրատարակչություն է գալիս մոտ 25 տարեկան մի կին անունը Սիրուշ։ «Իմ ամուսինը պատերազմում զոհվել է», հուզված ասում է կինը ու շարունակում. «Գուցե ճանաչում էիք նրան, Դերենիկ Չարխչյան, բանաստեղծեր, թերթերում էր տպագրվում. Ես բերել եմ Դերենիկի բանաստեղծությունները»։ Եվ մեկնում է բանաստեղծությունների տետրը։ Զարյանը գրում է. «Արդեն սովոր ինձ այցելող թիվ ու համար չունեցող անհայտ բանաստեղծների, որոնք արժանի չէին հրատարակվելու, մտածեցի, որ Դերենիկ Չարխչյանն էլ մեկն էր դրանցից, և հիմա զոհված ամուսնու փոխարեն եկել է կինը. Ուզում էի կնոջը մերժել, բայց հետո միայն մտածեցի, թե կնոջ հետ այն էլ այրիացած կարելի է նման կերպ վարվել. Պարզ չէ, որ Դերենիկը կարդացել էր բանաստեղծությունները և կինը հիացել էր, իսկ հիմա, երբ չկա, ամուսնու ամեն մի տողը սրբազան է նրա համար. Կարդացեք, կհավանեք անպայման, կհավանեք», վստահեցնում էր կինը։ Զարյանը խոստանում է կարդալ և իրեն երեքօրից զանգահարել. «Նույն օրն իսկ ընթերցեցի տետրը, չեմ կարող ասել, որ ապա շնոր էր, բայց շնորն էլ ինձ այնպիսի ինչ թված, որ արժենար ընտրություն կատարել և հրատարակել փոքրիկ գրքույկ. Այն ժամանակ շատ էի երիտասարդ, հետևապես շատ էի խստապահանջ նաև», խոստովանում է Ռուբեն Զարյանը։ Երկու օր անց կինը զանգում է. «Կարդացիք»։ «Այո»։ «Ինչ տպավորության եք»։ «Ոգևորված չեմ», ասում է Զարյանը։ «Եթե դեմ չեք, նորից կամ, ձեզ մի բան եմ ուզում ցույց տալ», ասում է կինը, և կես ժամ անց գալիս հրատարակչություն։ Նա պատմում է, որ ամուսինը ռազմաճակատ գնալուց առաջ ասել էր, թե հավատացած է, որ թշնամուն հաղթելու են, հավատացած է, որ ինքը վերադառնալու է ողջ առողջ, բայց եթե հանկարծ ինչ-որ բան պատահի իրեն, խնդրել էր տանել իր բանաստեղծությունների տետրը հրատարակչություն Ռուբեն Զարյանին, համոզված, որ նա կպահի հայրենիքի համար զոհված բանաստեղծի հիշատակը։ Զարյանը շարունակում է. Այնուհետև նա գրասեղանին դրեց մի նամակ գրված ռազմաճակատից։ Թախծոտ տրամադրությամբ գրված նամակում ասված էր, թե իրեն համակել է ծանր նախազգացում, որ չի վերադառնալու, և ուղարկել էր կնոջը նվիրված 3 քառատողից բաղկացած բանաստեղծություն, որտեղ խնդրում էր նրան այրի չմնալ, ամուսնանալ անպայման, որ ինքը հողի տակ պարկի խաղաղ սրտով։ Բանաստեղծությունը հետևյալն էր. «Թե մարդում ընկնեմ, տխուր մի մնա, անսեր մի մնա, սիրիր դու մեկին, թող ջահել սիրտդ սիրով արփենա, ափսոս է վարդը, թոշնի գարունքին. Ես հող կդառնամ դաշտում սիզավետ, կդառնամ ծաղիկ, անուշ կբուրեմ. Դու եկ ինձ այցի նոր սիրածիդ հետ, քաղիր ինձ, որ քո ձեռքը համբուրեմ. Համբույրով վերջին կարոտս առնեմ, իսկ դու իմ անուշ բույրով արփենաս. Ու քո ձեռքի մեջ թող ես թարամեմ, ախ կուզեմ դու միշտ անթարամ մնաս»։ Համաձայն եմ, որ բարձրարժեք պոեզիա չի, սակայն անասելի տխուր է, երբ մարդը գիտակցել է, որ պիտի մեռնի, ու իր մեջ այնքան ուժ է գտել, որ մահից առաջ գրի կնոջը ու իր գրելով օգնի նրան ապրել, շարունակել ապրել։ Ռուբեն Զարյանը կարդում է նամակն ու բանաստեղծությունը և մտածում, ինչ գնով է լինի մի բան անել ու գիրքը տպել, թեկուզ այն բանի համար, որ հույսը դրել է ինձ վրա։ Երկրորդ պատճառն այն էր, այդ ինչ հոգու տեր է եղել, որ մահվան նախազգացում սրտում մտածել է երիտասարդ կնոջ երջանկության մասին։ Վերջապես ես հասկանում էի կնոջը, նա ուզում էր ամուսնու հիշատակը պահել, պահպանել։ Չկա գերեզման, կոնե բանաստեղծությունները լույս տեսնեն։ «Տիկին, ինձ ժամանակ տվեք, ես կգտնեմ ձեր ամուսնու գործերը լույս աշխարհ բերելու ձևը», ասում է Զարյանը և շարունակում.
40 տարի է անցել այդ օրից, ես հիմա էլ հուզվում եմ պատմելիս, թե ինչ արեց այդ երիտասարդ կինը։ Նա ծունկի եկավ իմ առաջ, ձեռքս բռնեց ու համբուրեց, ու ես զգացի ձեռքիս թափող արցունքների այրող ջերմությունը։ Ինչ բարձր մարդ է եղել այս դժբախտ կնոջ ամուսինը, և ինքն էլ այդ երիտասարդ կինը, որ 25 տարեկանից ավելին չէր, որքան բարձր է իրեն բաժին հասած դժբախտության մեջ։ Հետագայում տպագրվում է պսակ ժողովածուն, որտեղ զետեղվում են պատերազմում զոհված բանաստեղծների աշխատանքները։ Դրանց մեջ էր նաև Չարխչյանի բանաստեղծություններից 22-ը, ներառյալ և այն, որ գրել էր կնոջը մահվան նախազգացումը սրտում։ Տարիներ անց Ռուբեն Զարյանը կրկին հանդիպում է կնոջը։ Նա գրում է. «Մաշված կին էր իմ առաջ, հայացքը սակայն խաղաղված էր, ու ես նրան չհարցրի, թե ամուսնու ցանկությունը կատարեց, նորից ամուսնացավ, թե այդպես էլ ապրեց զոհված ամուսնու մորմոքը սրտում. Վախեցա հարցնեմ, վախեցա, որ կասի այո, ամուսնացա, իսկ թե հետո ինչ կասի, երջանիկ էր թե ոչ, այլևս արժեք չուներ»։ Այսօր այս պատմությունը հատուկ հիշեցի, քանի որ եթե ռազմաճակատ մեկնած քիչ թե շատ հայտնի անուններին երբեմն հիշում ենք, ասենք օրինակ Վախթանգ Անանյանին, Հմայակ Սիրասին, Հրաչյա Հովանիսյանին, Գևորգ Հարյանին, Գուրգեն Բորյանին, Գարեգին Բեսին, ու նրանց մասին պատմություններ ենք պատմում, ապա քանի դերենիկ Չարխչյաններ, որոնք չհասցրեցին կայանալ ու անուն հանել, այդպես էլ մնացին անհայտ ու չպատմված։ Նրանք զոհվեցին մի պատերազմում, որի հաղթանակն այսօր մենք հանգիստ ու անվրդով մերը չենք համարում։ 1941 թվականին նկարիչ Մարտիրոս Սարյանի կրտսեր որդին Ղազարոսը արդեն բանակում էր։ Ծառայում էր Լվովի մերձակայքում և միանգամից հայտնվել էր պատերազմի թեժ գծում, հակաօդային զենիթային գումարտակում, ծանր մարտերի ու շրջափակման մեջ։ Սարյանների ընտանիքը ամիսներ շարունակ իրենց որդուց լուր չուներ։ Մարտի դաշտից առաջին նամակը Երևան է հասնում 1942 թվականի հունվարին, ռազմաճակատ մեկնելուց կես տարի անց։ Նամակը ստանալուց ու որդու կենդանության լուրն առնելուց հետո Սարյանը ոգևորված նկարում է իր գարնանային չքնաղ շարքը։ Հետո սրան հաջորդում է փորձության ևս 5 ամիս, ոչ մի լուր որդուց, հետո նմանատիպ ևս 2 տարի։ Սարյանը կյանքում առաջին անգամ մորուք է թողնում, այնքան ժամանակ, մինչև որդուց լուր կստանա։ Նա գրում է որդուն. «Այսօր ստացա քո փոքրիկ նամակը, քեզ շատ եմ կարոտել. Շուտով 4 տարի կլրանա, իսկ մենք իրար չենք տեսել. Ես իհարկե այս ընթացքում իմ կամքից անկախ հասցրել եմ ծերանալ»։ Այսքանից հետո մարդիկ անփութորեն ու առանց մտածելու շպրտում են մտքեր, թե մենք ինչ կապ ունենք այս ամեն ինչի հետ, սա ինչ մեր հաղթանակն է։ Այս հաղթանակը մերն է այնքանով, որքանով տարիներ շարունակ Սարյանի պես 600 000 ընտանիք սպասում էր իր զավակի նամակին ու վերադարձին։ Մերն է այնքանով, որքանով որ նրանց կեսը հետո սկում էր իրենց հերոս զավակների մահը։ Մերն է այնքանով, որքանով մերն է Արամ Խաչատրյանի երկրորդ սիմֆոնիան, Աշոտ Սաթյանի և Գեղամ Սարյանի «Մարտիկի» երգը, Շիրազի «Էքսպրոմտը», Կեսայանցի «Զինվորն ու փիղը» ֆիլմը, Ալբերտ Մկրտչյանի «Հին օրերի» երգը, Մարտիրոս Սարյանի «Ծաղիկներ հայրենական մեծ պատերազմի» հայ մարտիկներին կտավը։ Եթե մերը չի, ապա ինչի այս ամենը ինձ այսքան հուզում։ Իհարկե այս հաղթանակը մերն է, պարզապես մենք այն միշտ տոնել ենք նմանակելով ու կրկնօրինակելով ռուսին, նույն շքերտներն ու տոնախմբությունները, նույն ցուցահանդեսներն ու համերգները։ Հետո դրանց ավելացան Գեորգիվյան ժապավենները։ Ախր ինչի ենք նմանակում ու կապկում, չէ՞ որ մենք այդ ոչ հայկական պատերազմում հայկական Թամանյան դիվիզիա ենք ունեցել, Սասունցի Դավիթ հնչեղ անունով տանկային շարասյուն, Նվեր Սաֆարյան, Բաղրամյան ու Բաբաջանյան ենք ունեցել։ Այդքանի միջից ոչ մի խորհրդանիշ չկարողացանք գտնել։ Շատ օտարամոլ ենք, ու հենց դրա համար էլ մեր հաղթանակները մերը չեն դառնում։ Վերջում ուզում եմ մի քանի հանրագիտարանային թվեր հնչեցնել։
1939 թվականի տվյալներով ԽՍՀՄ-ում բնակվում էր մոտ 2 միլիոն հայ, որոնցից 1 միլիոն 300 հազարը խորհրդային Հայաստանում։ Ուրեմն այդ 2 միլիոն հայից երկրորդ համաշխարհային պատերազմին մասնակցել է 650 հազարը, նրանցից 350 հազարը զոհվել են։ 70 հազար հայ պարգևատրվել է մարտական շքանշաններով ու մեդալներով, նրանցից 106-ը խորհրդային միության հերոս է։ 27 հայ զինվորական դարձել է Փարքի շքանշանի լրիվ ասպետ, ինչը հավասարեցվում է հերոսի կոչմանը։ Հայ ժողովուրդը հայրենական մեծ պատերազմին տվել է 64 գեներալ, 4 մարշալ, 1 ծովակալ։ Պատերազմից հետո գեներալի կոչում է ստացել մարտական գործողությունների մասնակցած ևս 83 հայ սպա, 89-րդ Թամանյան դիվիզիան, Գերմանիա հասած և Բեռլինի ճակատամարտին մասնակցած միակ ազգային դիվիզիաներ։ Հիմա այսքանից հետո այս հաղթանակը մերն է, թե ոչ։